Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում։ Այսօր ապրիլի 26-ն է, չորեքշաբթի, առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանում հաստատված ռազմաքաղաքական և հումանիտար իրադրության շուրջ։ Փաշինյանն ընդգծել է, որ Լաչինի միջանցքում ադրբեջանական կողմի քայլերը միտված են Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու և Լեռնային Ղարաբաղն ամբողջությամբ հայաթափելու իր քաղաքականության հետևողական իրագործմանը։ Վարչապետը շեշտել է ադրբեջանի կողմից տարածաշրջանային անվտանգությունը խարխլող գործողություններին միջազգային հանրության համարժեք արձագանքի կարևորությունը և գործուն քայլերի ձեռնարկումը արդարադատության միջազգային դատարանի վճռի անվերապահ կատարման ուղղությամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելն անդրադարձել է Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակին, շեշտելով, որ խորապես անհանգստացած են անցակետի տեղադրմամբ։ Նրա խոսքով այդ քայլը խարխլում է վստահության ձևավորման ջանքերը։ Մեր տեսակետն է, որ Լաչինի միջանցքում պետք է մարդկանց ու առևտրի ազատ և բաց անցում լինի։ Դրանով հանդերձ ամերիկյան դիվանագիտական ներկայացությունները, այդ թվում ավագ խորհրդական Բոնոն, պետքարտուղարի օգնական Հոգանը, պետքարտուղարն անձամբ շարունակում են խորապես ներգրավված լինել գործընթացում, ասել է Պատելը։ Արցախ-Հայաստան սահմանագծին ադրբեջանական անցակետի տեղադրման պատճառով վերջին օրերին չեղարկվել է 28 ուղեգրված բուժառուների տեղափոխումը Հայաստանի մասնագիտացված բուժհաստատություններ, հայտնում է Արցախի առողջապահության նախարարությունը։ Շրջափակման ընթացքում Կարմիր Խաչի ուղեկցությամբ 337 բուժառու է տեղափոխվել Հայաստան։ Արցախի կառավարության և ռուսական խաղապահ զորախմբի ջանքերի արդյունքում հաջողվել է որոշակիորեն վերականգնել վերջին օրերին Արցախ-Հայաստան սահմանագծին ադրբեջանական ապորինի անցակետի տեղադրման պատճառով խափանված հումանիտար բեռների ներկրումը Հայաստան։ Հիմնական մասը եղել է առաջին անհրաժեշտության կտրոնային համակարգում ներգրավված սննդամթերք։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ զորախմբի նոր հրամանատար է դարձել գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովը։ Շոյգուի նախկին խորհրդականն այդ պաշտոնում կփոխարինի գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովին։ Լենցովը մինչև 2020 թվականը եղել է ցամաքային զորքերի գլխավոր հրամանատարի տեղակալ։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը Երևանում առանձնազրույց է ունեցել արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Ռուսաստանի ԱԳՆ-ից հայտնում են, թե մանրամասն քննարկվել է տարածաշրջանում առկա իրավիճակը առաջին հերթին Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում իրավիճակի լուրջ մտահոգություն առաջացնող բարդությունների համատեքստում։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել շփումները։ Արցախի շրջափակման հարցը ռուսների առաջ պետք է դնել այսպես. անցակետի տեղադրումը քո այստեղ լինել չլինելու հարցն է։ Արցախի հեղափոխական կուսակցության նախագահ Արթուր Օսիպյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե այսպես շարունակվելու դեպքում Ռուսաստանի հետ երկկողմ համաձայնագրերի 102-րդ բազայի իմաստը կորում է։ Եվ ստեղ պետք է հասկանանք, որ անցակետը տեղադրելը արդեն ինքնիրանով պարմիրիկից է, ու եթե չեն կարող պայմանավորվել այնպես, որ դա ադրբեջանցի չլինի, ուրեմն գործերը շատ ավելի բարդանում ու ծանրանում են մի կողմից, բայց դե մյուս կողմից էլ Արցախի ու Հայաստանի ձեռքերն են ազատվում, մինչև հիմա, երբ որ ինչ-որ պատճառներով փորձում էին, ասենք, ռուսին չվիրավորել, իմ կարծիքով սա պետք արդեն կարմիրիկիցն է և սա պետք նման բաների հաշվի չառնել։ Իսկ որոնք են, ինչ քայլեր պետք արվի, ճիշտ ասած բանա, նա լուրջ է վիճակը և իմ կարծիքով հենց Հայաստանը հիմա պետք ավելի ակտիվ աշխատի և Ռուսաստանի վրա պայմաններ դնի։ Դե հիմա եթե նոյեմբերի 9-ը չեք պատասխան, չեք տալի ձեր պարտականություններին, Հայաստանում ձեզնից ոչ մի օգուտ չկա, և ադրբեջանի ագրեսիան էս վերջի, ակնհայտ տեսել ենք, որ դա Իրանի ֆակտորն է եղել, որ կանգնեցրել է, այլ իմաստը մենք ունենանք այնտեղ ռուսական 102-րդ բազա, այդ հապկի իմաստը և ռուսների հետ երկկողմանի պայմանավորվածություններ ռազմական ոլորտի իմաստը, ամեն ինչ կորում է,
Հիմա եթե Հայաստանը, դրա գեր քաղաքականություն վարի, այսինքն Ռուսաստանին հասկացնի, որ այդ անցակետի լինել չլինելը, դա համարժեք է քո տարածքում լինել չլինել։ Այսինքն հարցը պետք է ռեբրոմ դրվի, որ այդ անցակետը դեռ չլինի ու Ադրբեջանի հսկողության պատես։ Խնդիրը ես ձեր պետք է լուծվի, որովհետև այլ տարբերակով ոչ Արցախին է երկար ժամանակ մնալու, ու որ Արցախից հետո բնականաբար անցնելու էլի Հայաստանի հարցերի, ու բացի դրանից, վերջ-վերջո, մեր ինչին է պետք Ռուսաստան, ինչի ենք մենք մեր մարմնի վրա որդ ենք աճեցնում, իմաստը դրա, ուղղակի այդ իներցի տակ, ու ունենալով թե Հայաստանում, թե Արցախը ռուսահպատակ, ռուսամետ իշխանություն, դժվում է եւ Արցախը, եւ Հայաստանի ժողովուրդը, այլ բան չի կարծում։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոկ Ռասմուսենը մտահոգիչ է համարում Ադրբեջանի կողմից լարվածության խորացումը։ Թվիթերում նշել է, որ եթե Բաքուն շարունակի անտեսել իր միջազգային պարտավորությունները եւ միջազգային դատարանի պարտադիր ուժ ունեցող դատական որոշումները, ապա պետք է լինեն քաղաքական եւ տնտեսական հետևանքներ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ սահմանապահ զորքերի զինծառայողի ադրբեջանական կողմից տեղի մատույցներում գերեվարման մասին լուրերը իրականությանը չեն համապատասխանում։ Լրատվամիջոցներում տարածված մի տեղեկություն էլ հերքել է Գեղարքունիքի մարզպետը, նշել, թե Սոտքի հանքավայրը փակելու հարց հանքավայրի աշխատակիցների հետ հանդիպմանը չի քննարկվել։ Տեղեկություններ էին տարածվել, իբր Կարեն Սարգսյանը հանդիպել է Սոտքի ոսկու հանքի աշխատակիցներին և տեղեկացրել, որ հանքավայրի աշխատանքը կասեցվելու է։ Նշվում է, որ քննարկման հիմնական թեման եղել է անվտանգ շահագործումը։ Ադրբեջանցի կոնֆլիկտաբան Արիֆ Յունուսովը վստահ է, Ադրբեջանը չի արել մի բան, որը չի համաձայնեցրել Ռուսաստանի հետ։ Понятно, что это сделано, все было в зоне российской миротворцев. Понятно, что российская сторона прекрасно была в курсе, если не, по сути дела, регулировала этим процессом. Сейчас вот для видимости российская сторона сделала заявление с призывом начать и решить эту проблему. Но суть дела такая. КПП приведет к тому, что, скажем, повторится ситуация декабря прошлого года, когда Мирзоян не поехал в Москву на встречу Лаврова, там, трехстороннюю встречу. Вот сейчас тоже самое. Российская сторона показывает, что в регионе, несмотря ни на ослабление России после Украины, по-прежнему в регионе ключ к регулированной проблеме или к решению возникающих проблем у Москвы. Надеяться на Запад, на американцев, на это не надо. Все делает Москва. Все должно быть в формате трехстороннем, который Москва предложила. Соответственно, если даже и будет встреча в Вашингтоне, то она не должна дать результатов. Не должна. Я не удивлюсь, что вслед за этим будет встреча в Москве. И она будет уже в плане того же КПП более позитивной. То есть Москва должна показать армянской первой стороне, потому что азербайджанском в данном случае это исполняющая роль. Это не главная роль. То есть не надо думать, что Азербайджан воспользовался ситуацией, проявил инициативу. Это наивность на самом деле. За этой акцией стоит, безусловно, Россия. Это связано, я не зря начал с того, что холодная война продолжается, просто изменилось. Был Советский Союз, сейчас это Российская Федерация там. И если там был Вьетнам, к примеру, то сейчас это вот между нашим народом. Мы не ведущие игроки конфликта, мы ведомые. За спиной есть просто Пашинян. Все свои надежды возлагает с Западом, в данном случае с американцами, Алиев с Россией. Все. Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը եւս վստահ է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը համաձայնեցնում են գործողությունները, բայց միայն Բաքվի ցանկությամբ։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ ամեն դեպքում բանակցությունների երկխոսության մեջ է, կատարվելիքի վերաբերյալ, եւ դա չի նշանակում, սակայն, որ ամեն ինչում համաձայնում են, բայց քանի որ նախաձեռնությունը Ադրբեջանի կողմն է, եթե ինչ-որ անհամաձայնության կետեր են լինում, Ադրբեջանը ամեն դեպքում գործում է այնպես, ինչպես պլանավորել է, ու հետագայում միգուցե հետ քաշվի որոշ հարցերով, բայց երևում է, որ դա շատ հազվադեպ է լինում։
հիմնականում կարողանում է Ադրբեջանը իրականացնել իր պլանը, միգուցե այդ բանակցությունների պատճառով մի փոքր հետաձգումով։ Կուզենայի երևի ամեն ինչ առաք տեղի ունենալ, նկատի ունեմ մեկուսացումը Արցախի Հայաստանից և հնարավորության բացակայությունը, որ Արցախից նույնիսկ եթե ինչ-որ հրաշքով մարդիկ կարողանում են տեղափոխվել Հայաստան, հիմնականում դա տղամարդկանց կարծում եմ կվերաբերի ըստ Ադրբեջանի մտադրությունների հետ գալը բացառվելու է։ Այսինքն, այսպես քիչ թե շատ մեղմ էթնիկական զտման գործընթացի պլանավորման հետ մենք գործ ունենք։ Երկրորդ հանգամանքը, որը կարծում եմ շատ կարևոր է, այլևս որևէ կասկած չկա, որ Ադրբեջանը շահագրգռված չի Խաղաղության համաձայնագրի ստորագրման մեջ, քանի որ այնտեղ, այսպես ասենք, ապուշներ չեն և հասկանում ենք, որ եթե տման գործողություններ են տեղի ունենում, լինի դա Տեղգյուղում, թե Լաչինի Միջանցքի մուտքի տարածքում, դա այն մթնոլորտը չի, որում ընդհանրապես Խաղաղության համաձայնագրեր ստորագրվում են կողմերի միջև, կարող են ստորագրվել իհարկե կապիտուլյացիայի մասին համաձայնագրեր, բայց կարծում եմ այդ վիճակը չէ այսօր բոլոր առումներով։ Ֆրանսիայի խորհրդարանի վերին պալատի սենատի պաշտոնական կայքում հրապարակվել է Լաչինի միջանցքի արգելափակում Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում հրդեհը, իսկ միջազգային հանրությունն իր հայացքն ուղղել է այլ ուղղությամբ խորագրով կոչ ուղերձը։ Սենատորները նշել են, ինչ իմաստ ունի ոգեկոչել 1915 թվականի ցեղասպանությունը, եթե աչքենք փակում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող էթնիկ և կրոնական զտումների վրա։ Մենք մտավախություն ունենք, որ ադրբեջանական զորքերի կողմից անցակետի ստեղծումը Լեռնային Ղարաբաղ տանող նոր ճանապարհի սկզբնամասում կարող է լինել ինչ-որ լայնածավալ գործողության նախերգանք, ինչը կհանգեցնի Լաչինի միջանցքի անշրջելի փակման, ասվում է կոչում։ Կանադան խորապես անհանգստացած է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում անցակետի ստեղծմամբ, որը միակ ցամաքային կապն է Լեռնային Ղարաբաղի և շրջակա տարածաշրջանի միջև։ Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլիի հայտարարության մեջ նշվում է, թե այս գործողությունն ակնհայտորեն խաթարում է Խաղաղության գործընթացը և կայունությունը տարածաշրջանում։ Կոչ են կանում Ադրբեջանի իշխանություններին վերաբացել Լաչինի միջանցքը, ապահովելով մարդկանց և ապրանքների ազատ տեղաշարժը, նշել է Ժոլին։ Իսլանդիայի արտգործնախարար Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահ Թորդիս Գիլֆադոթիրը ԵԽԽՎ գարնանային նստաշրջանին հանդես է եկել ուղերձով, նշել, թե Լեռնային Ղարաբաղում ընթացիկ հումանիտար իրավիճակն անհանգստության առիթ է։ Նախարարը նշել է, որ Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը պետք է վերականգնվի համաձայն մարդու իրավունքների եվրոպական դատարանի կիրառած միջանկյալ միջոցների և արդարադատության միջազգային դատարանի որոշման։ Հայ-թուրքական կարգավորման հիմնական հարցը ոչ թե հայոց ցեղասպանությունն է, այլ Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունները։ Ամերիկայի ձայնի թղթակիցը զրուցել է մի շարք փորձագետների հետ, քննարկել հայ-թուրքական հարաբերությունների ապագան։ Դա եղել է թուրքական կառավարության բազմակի հետևողական դիրքորոշումը Թուրքիայի ժամանակակից պատմության ընթացքում։ Սաթերֆիլդի կարծիքով սեփական պատմության հետ առերեսումը դժվարին մարտահրավեր է շատ ազգերի համար, ներառյալ ամերիկացների և թուրքերի։ Թուրքերի համար չափազանց դժվար է առերեսվել սեփական պատմության հետ, ճիշտ այնպես, ինչպես դժվար է եղել մեզ համար և ուրիշ շատերին, սակայն դա անհրաժեշտ է անել։ Միչիգանի համալսարանի պրոֆեսոր Ֆաթմա Մյուգե Գոթեկը, ելույթ ունենալով Ջորջ Վաշինգտոնի անվան համալսարանի կազմակերպած հայ-թուրքական հարաբերությունների մասին հեռավար քննարկմանը, ժամանակակից Թուրքիայի խորքային խնդիրների հիմքում տեսնում է անցյալում տեղի ունեցած բռնությունների նկատմամբ պատասխանատվության բացակայությունը, դրանց շեղտումը և լրացումը թուրքական պետության կողմից։ Նա կարևորում է անցյալի բռնությունների համար պատասխանատվության ընդունումը։ Օգտվելով այս հնարավորությունից որպես Թուրքիայի քաղաքացի եւ որպես մարդ, ցանկանում եմ ներողություն խնդրել բոլոր հայերից այն տառապանքների համար, որոնք պատճառվել են նրանց թուրքական պետության եւ հասարակության կողմից իրենց իսկ նախնինների հողերում։ Որպես Թուրքիայի քաղաքացի ես տանձնում եմ այս պատասխանատվությունը եւ ընդունում այն հրապարակավ։
Թուրք պրոֆեսորի կարծիքով հայոց ցեղասպանության հարցը իրազդեցություն է թողնում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման վրա, քանի որ անցյալում արձանագրված բռնությունները խոչընդոտում են հարաբերությունների կարգավորմանը։ Քանի դեռ թուրք առաջնորդները եւ պետությունը չեն ճանաչել անցյալում իրականացրած բռնությունները, նրանք կշարունակեն կիրառել դրանք ապագայում, պնդում են նա։ Ես հենց այդպես եմ տեսնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խնդիրը։ Կարծում եմ Թուրքիայի նման միջամտությունն այստեղ առաջին հերթին պատասխանատվության բացակայության հետևանք էր։ Պրոֆեսոր Գոթեկը ընդգծում է, որ նա համակարծիկ չէ ադրբեջանական հանրության այն պնդման հետ, որ ցեղասպանությունը եւ դրա ժխտումը ոչ մի կապ չունեն այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում այսօր տարածաշրջանում։ Ես պնդում եմ, որ դա տեղի ունեցածը լրացնելու միջոց է, ասում է Թուրքը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն արգենտինացի հասարակական գործիչների եւ լրագրողների պատվիրակությանը մանրամասներ է ներկայացրել Հարավ-Կովկասյան տարածաշրջանային իրողությունների, հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության բովանդակության վերադրյալ։ Խաչատուրյանն անդրադարձել է մեր տարածաշրջանում կայուն եւ հարատեւ խաղաղության հաստատման շուրջ Հայաստանի արտաքին քաղաքականության մոտեցումներին եւ ընդգծել, որ Հայաստանը շարժվում է հարևանների հետ կարգավորված եւ բարիդրացիական հարաբերություններ ձևավորելու սկզբունքներով։ Փողվարչապետ Մհեր Գրիգորյանը Եվրոպական Բիզնես Ասոցիացիայի գլխավոր ասամբլեայի նիստին հանդես է եկել ելույթով։ Կարևորել է Եվրոպական Բիզնես Ասոցիացիայի դերը Հայաստանում կայուն եւ մրցունակ տնտեսության զարգացման, ինչպես նաեւ թափանցիկ գործարար միջավայրի խթանման գործում։ Գրիգորյանն ընդգծել է նաեւ Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման կարևորությունը եւ խոսել եվրոպական լավագույն փորձը Հայաստանում տեղայնացնելու նշանակության մասին։ Երեք տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստը, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Որոշվել է կուսակցության երկրորդ քաղաքական ժողովն անցկացնել հունիսին Դիլիջանում։ Քննարկվել են կուսակցության մարմիններում ընտրության կարգը։ Հակակոռուպցիոն քաղաքացիական դատարանում կայացել է Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանի եւ նրա ընտանիքի անդամների ենթադրյալ ապօրինի ցակում ունեցող գույքերի եւ դրամական միջոցների բռնագանձման գործով դատական նիստը։ Դատարանը որոշել է Տարոն Մարգարյանի քույրերին եւս ներգրավել գործում որպես պատասխանող։ Դատախազությունը պահանջում է Մարգարյանից եւ նրա ընտանիքից բռնագանձել Երևանի Ավան վարչական շրջանում գտնվող 6 բնակելի տուն, 1 հասարակական նշանակության տարածք, Ջերմուկում գտնվող 1 ամառանոց, 2 տրանսպորտ տային միջոց, այլ անշարժ գույքեր եւ գումարներ մոտ 3 միլիարդ դրամի չափով։ Կայացել է նաև Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Ռուբեն Վարդազարյանի գործով դատաքննությունը։ Վարդազարյանը մեղադրվում է արդարադատության իրականացմանը խոչընդոտելու համար։ Ըստ մեղադրանքի 2019 թվականի հուլիսին նա միջամտել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Անդրանիկ Սիմոնյանի կողմից արդարադատության իրականացմանը պահանջել, որ փոխի Ալավերտի Վահագնի Վահագն Աբգարյանի հանդեպ կիրառված խափանման միջոց կալանավորումը։ Եվ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ՄԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են առավելագույնը 385, վաճառում 390 դրամով։ 1 եվրոյի արկը 423, վաճառքը 437 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 70 լումայով, վաճառում 4 դրամ 97 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Թուրքիայի խորհրդարանի նախագահը հայտարարել է, թե հայոց ցեղասպանության վերաբերյալ Ջո Բայդենի ուղերձ նանակնկալ չի եղել Թուրքիայի համար։ Ըստ նրա, Միացյալ Նահանգներում հայկական լոբի կա, դա անում են նրանց հաջողանալու համար։ Հայաստանին ձեռնտու չէ պահպանել արկա տնտեսական եւ քաղաքական հարաբերությունները տարածաշրջանում։ Թուրքիայի ոստիկանությունը հայտնել է, որ 110 մարդ է ձերբակալել քուրդզինյալների հետ կապեր ունենալու կասկածանքով։ Կրդամետ պատգամավորները համարում են, որ ձերբակալությունները կապված են մայիսի 14-ի ընտրությունների հետ։ Ձերբակալվածների թվում քաղաքական գործիչներ, փաստաբաններ ու լրագրողներ են։
ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Վրաստանն անվանել է Դաշինքի ամենամոտ գործընկերներից։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ համատեղ չեպազրույցում Ստոլտենբերգն ընդգծել է, որ դաշնակիցները լիովին աջակցում են Վրաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Ստոլտենբերգը նաև ակնկալում է, որ Վրաստանը կկրկնապատկի ջանքերը ներքին բարեփոխումներ իրականացնելու և ժողովրդավարական չափանիշները պահպանելու համար։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Բրյուսելում հայտարարել է, թե Վրաստանը կատարել է առաջարկությունների մեծ մասը և արժանի է, որ 2023 թվականի վերջին Եվրամիության թեկնածու երկրի կարգավիճակ ստանա։ Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի հետ հանդիպման հիմնական թեման եղել է Վրաստանի Եվրամիության անդամակցելու գործընթացը։ Իրանի, Ռուսաստանի, Սիրիայի և Թուրքիայի պաշտպանության նախարարներն ու հետախուզական ծառայությունների ղեկավարները բանակցություններ են անցկացրել, որոնք Անկարան և Մոսկվան որակել են կառուցողական։ Քննարկել են Սիրիայում անվտանգության ամրապնդումը, Անկարայի և Դամասկոսի միջև հարաբերությունների կարգավորումը։ Երկրները վերահաստատել են Սիրիայի տարածքային ամբողջականությունը պահպանելու իրենց ցանկությունը, ասվում է հայտարարությունում։ Հնդկաստանը և Իրանը հաստատել են համապարփակ գործընկերությունը հիմնված փոխադարձ վստահության վրա և աշխատանքներ են տարվում ապագայում երկկողմ ռազմական համագործակցությունը նոր ոլորտներում ընդլայնելու ուղղությամբ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը և փոխնախագահ Քամալա Հարիսը հայտարարել են նախընտրական արշավի դրավահավաքի մեկնարկի մասին։ Մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։